Ես իմ հեռախոսի մեջ հաշվեցի մոտավորապես մոտ 30 հրաման, որի մեջ գրած է պատասխան չտալ։ Դա իր հրամաններն է։ Ես ձեզ մի հարց ունեմ տալու։ Պատկերացրեք, դուք զինվոր եք, նստած եք խրամատում։ Ձեզ ասում են իրավիճակը չսրել, ձեր վրա հակառակորդը ելնում գալիս է, բայց միևնույն ժամանակ ինքը ասում է՝ ես հրաման չեմ տվել, որ դուք հետ նահանջ տաք։ Փաստացի իրավիճակ չսրել, զինվորականը հասկանում է չկրակել։ Բացի դրանից, տեսաք, ես ձեզ օրինակ բերեցի, պատասխան չտալ։ Ես այստեղ իրան զեկուցում եմ, որ հակառակորդը կրակել է եւ վիրավորել է մեր զինվորին, ինքը ինձ պատասխանում է պատասխան չտալ։ Հիմա հարց եմ տալի, դուք խրամատում նստած եք, մեկ է տեսնում եք մի 10 թուրք հելան ու գալիս են ձեր վրա։ Ինչ պիտի անի այդ զինվորը։ Երկու տարբերակ ունի, կամ պիտի գերի հանձնվի, կամ էլ պիտի հետ գնա։ Ուրիշ տարբերակ գոյություն չունի։ Երրորդը պիտի կրակի, որը իրան արգելել են։